կատարվում ձեր կարծիքով։ Ժողովրդական լեզվով ասեմ խուժանություն, որովհետև այն ինչ որ կատարվում է իրավական գործընթացի հետ որևէ կապ չունի։ Իրենք իրենց տանը նկարել են ինչ որ փաստաթուղթ, անունը կոչել են հեղաշրջման պլան, ընդ որում հեղաշրջման պլանում ինչ զգացողություն ունեցաք որպես ընդդիմադիր։ նախ առաջինը ինձ մոտ տպավորություն էր, որ 2008 թվականի իրենց գործողությունների պլանը նորից վերարտադրել են թղթի վրա եւ պարզապես այս անգամ վերագրում են ուրիշներին, բայց եթե որպես իրավաբան գնահատական տամ, այդ պլանում չկա որևէ գործողություն, որ կարելի է որակել որպես հակաիրավական։ Այսինքն ցանկացած կուսակցություն, ցանկացած քաղաքական ուժ կարող է այսպիսի գործողությունների պլան իր համար մշակել եւ գնալ իշխանությունը փոխելու ճանապարհով, չգիտեմ, հեղափոխություն անելու ճանապարհով, այսինքն դրանք ոչ հակաիրավական գործողություններ են, որոնց արդյունքում հնարավոր է կամ միգուցե, չգիտեմ, հնարավոր չէ հասնել արդյունքի, բայց ասել, որ այդ գործողությունները հակաիրավական են եւ դրա հետևանքով պետք է այսպիսի խուզարկությունների եւ ձերբակալությունների ալիք սկսել, նշանակում է, որ ընդհանրապես այս մարդիկ իրավական համակարգը կազմալուծում են, հասկանում եք, այսքան անլրջացնել իրավական գործընթացները պարզապես չի կարելի։ Սա միգուցե հիմա չեն մտածում, բայց վաղը մյուս օր իսկապես լուրջ ազդեցություն է ունենալու ողջ իրավական համակարգի նկատմամբ։ Բայց ամբողջ գործընթացը քաղաքական հետապնդումից բացի որևէ այլ կերպ որակել չի կարելի։ Բայց քննչական կոմիտեն է տարածել հաղորդագրություն ծանոթ եք, ասում է, որ Սրբազան պայքար անվանումով շարժման մասնակիցները եւ ղեկավարները պլանավորում էին Հայաստանում իրականացնել ահաբեկչական եւ իշխանությունը զավթելու ուղղված գործողություններ, որը կիսվել է Նիկոլ Փաշինյանը գրելով, որ իրավապահներից կողմից կանխվել է այս ամենը։ Գիտեք, իրավապահների այսպիսի հայտարարությունների բազմիցս հանդիպել ենք։ Ես ուզում եմ 2018 թվականից հիշեցնել, երբ որ Փաշինյանը հիստերիկ ուրեմն հայտարարություններ անում, տուշոնկաների գործ էին կարում, հետո պարզվեց, որ այդ գործը չկա։ Փաշինյանը խոսում էր, որ մարտի 1-ով սպանություններ իրականացնողին հայտնաբերել են, մարդուն տանում են կալանքի տակ պահում են, հետո պարզվում էր, որ սխալվել են։ Կհիշեք որդեգրումների գործը, որ այդպիսի աղմուկ բարձրացավ եւ այլն, հետո ինչ եղավ։ Ուզում եմ ասեմ, այսպիսի խայտարակ հայտարարություններ քննչական կոմիտեի կողմից առաջին անգամ չէ, որ տարածվում են եւ ես արդեն կանխատեսում եմ, թե հետևանքները ինչ է լինելու։ Հիմա այս պահին ձերբակալություններ կլինեն, խուզարկություններ կլինեն, հետո բավարար ապացույցներ չեն լինի, ամեն ինչ կկարճվի եւ այլն, Փաշինյանի հոգին կփառավորվի եւ արդյունքում կստացվի, որ մնաց ինչ, մարդկանց ապօրինի ազատությունից զրկելը եւ ընդհանրապես իրավական համակարգը, չգիտեմ, կազմալուծելը։ Այնուամենայնիվ, ինչպիսին պետք